Պարոն Մինասյան, օրերս հանդիպեցին Հայաստանի և Ռուսաստանի վարչապետերը, միջայտ Մամուդն անդրադառնում էր նրան, որ առանցքային թեմա է լինելու գազի գումարը այսուհետև ռուբլիով վճարելու հարցը, այս մասին ունեք արդյոք ինֆորմացիա թե ոչ, և եթե իսկապես Հայաստանը սկսի ռուսական ռուբլով վճարել 350-ից 400 միլիոն տարեկան, ինչ մեղմացումներ կլինեն։ Նախ ասեմ, որ առաջին ճատագովներից մեկը ես եմ, որ Ռուսաստանի հետ առևտրաշրջանառության այն հատվածը, որը որ ուղղակիորեն կապված է ռուբլու հետ և ազդում է փոխարժեքի վրա միջնորդավորված արտարժույթով, դա լինի հենց ռուբլի դրամ հարաբերությունների մասով, և դա էականորեն կարող է մեղմել Հայաստանի արժույթի նկատմամբ արտարժութային ճնշումը։ Նկատի առնելով նաև այն հանգամանքը, որ այնուամենայնիվ ռուսական ռուբլու առաջարկը Հայաստանի տնտեսությունում բավական մեծ է, թե տրանսֆերտների հոսքի հետ կապված, և թե նաև բնականորեն այն կապը, որ ձևավորված է Հայաստան-Ռուսաստան առևտրաշրջանառության շրջանակներում, այսինքն դա միանշանակ օգտակար է։ Արդյոք քննարկվել է թե ոչ, ես պաշտոնական տեղեկատվություն չունեմ, բայց շատ լավ կլիներ, որ քննարկված լիներ և լուծման բանաձև ունեն այն։ Բացի դա, շատ կարևոր է ընդհանրապես արտարժութային շուկայում դիտարկել այն հանգամանքը, որ կենտրոնական բանկը իր քաղաքականությունը պետք է վերանայի այդ առումով, ներմուծելով այնպիսի գործիքներ, որոնք կանխատեսելի կդարձնեն տնտեսվարող սուբյեկտների համար արտարժութային կուրսերը։ Սա մի կողմից կանխատեսելի վարքագիծ ենթադրի մեր սուբյեկտների կողմից, մյուս հատվածում էլ կենտրոնական բանկին ավելի ճկունք գտնվի իր քաղաքականություն իրականացնելու հարցում։ Տարեվերջին Երևան Զախարյանը նշեց, որ հետերը աշխատում են կորուստներով 6-7 տարի շարունակ, այդ կորուստները որոշակիորեն շտկելու ուղղությամբ որևէ աշխատանք չի տարվել, և հանրության շրջանում խոճապ կա, որ էլեկտրաէներգիան և գազի գինը այս տարի հնարավոր է թանկանան, թեև նա նշեց, որ ամեն ինչ անում են չթանկանա։ Այս առումով ինչ մտավախություն։ Ասեմ, որ գազի գնի մասով, քանի որ միջազգային համաձայնագրով դրված է արդեն որոշակի բանաձև, այդ բանաձևում օգտագործվող հիմնական փոփոխական ցուցանիշը պայմանավորված է լինելու արտարժութային կուրսի հետ, իսկ նման ճնշումը կարող է նաև ազդել սակագնի փոփոխության վրա, սակայն ընդհանրապես էներգետիկ համակարգում իմ խորին համոզմամբ Հայաստանը լուրջ անելիքներ ունի ամբողջ էներգետիկ անվտանգությունը և էներգապաշարները արդյունավետ օգտագործելու տեսակետից։ Մենք այսօր ցավալիորեն թանկ էներգիայի արտադրության ոլորտից չենք ուզում դուրս գալ, որի արդյունքում անընդհատ ճնշում է էներգակիրների և էներգիայի սակագնի վրա մեծանում է, օրեցօր է մեծանում։ Այլընտրանքային էներգիայի աղբյուրների խրախուսումը այսօր պետք է դառնա, կարծում եմ, Հայաստանի կառավարության և էներգետիկայի նախարարության հիմնական այսպես թիրախային ուղղությունը։ Ինչի դառնում, պարոն Մինասյան, հատուկենտ աշխատանքներ արվում են, տեղադրվում են արևային էներգիայի այդ սարքերը, այնուամենայնիվ սայլը տեղի չի շարժվում։ Ճիշտ է, կարծում եմ, որ սրա մեջ անհրաժեշտ է արմատական հիմնարար վերանայում, այդ թվում նաև առանձին խմբերի ու խմբավորումների դիմադրողականությունը կոտրելու ուղղությամբ, դա վերաբերում է թե ինստիտուցիոնալ դիմադրողներին և թե անհատական դիմադրողներին։ Սա կարծում եմ շատ լուրջ հարց է, և եթե կառավարությունը հաջողվի, նշանակում ենք այս ոլորտում կունենանք լուրջ և էական առաջընթաց։ Չհաջողվելու հիմնական պատճառը այս երկու հարցերն են։ Պարոն Մինասյան, մենք տեսնում ենք, որ կառավարությունը իր առջև դրված խնդիրները մեծ հաշվով իզորու չէ լուծել, և միայն այսպես օրենքները երկարաձգում։ Սա ցույց է տալիս կարևոր մեկ բան, որ կառավարությունը չի հաջողվում ձևավորել այն անհրաժեշտ միջավայրը, որպեսզի տնտեսության զարգացում ապահովի։ Արդյոք սուբյեկտիվ գործոն կա, ակնհայտ է, որ կա այդ սուբյեկտիվ գործոնը։ Արդյոք հանրության մոտ մեր ժողական տրամադրությունը և քաղաքական համակարգի անկատարությունը նպաստում են սրան միանշանակ, և մեծ հաշվով սա իշխանության մինուսն է։ Վերից վար, եթե չի ստացվում զարգացնել տնտեսությունը կամ ներշնչել անհրաժեշտ վստահությունը երկրում փոփոխություն իրականացնելու, սա նաև բերում է ամբողջ հասարակության և քաղաքական ուժերի նաև մինուս։
գնահատականին, հետևաբար բոլորը այստեղ անելիք ունեն, անշուշտ առաջնահերթին իշխանությունը, իդեմս կառավարության եւ այլ մարմինների, բայց հիմնականում պետք է նկատի առնել, որ հասարակությունները առաջ են գնում, եթե առողջ միտք, առողջ գաղափարը եւ հանդուրժողականությունը գերիշխում է։ Ցավալիորեն մեր մոտ դա չի գերիշխում, իսկ այսօրվա ժամանակակից տնտեսական հարաբերություններում ամենամեծ բացասական կողմերից մեկը դա սպասումներն են եւ ոչ կանխատեսելի վարկագիծը։